Ամանորյա գույներն ու գեղեցկությունը թևակոխել է նաև դինոց Մինդայի թիվ 2 մանկապարտեզ։ Ամենուր շքեղություն, վառվռուն ու գեղեցիկ մանկականաչիկներ։ Ամանորյա տոնածառը սրահում ժպիտով դիմավորում է բոլորին։ Այսօր մեր նկարանող խումբը ներկա գտնվեց մանկապարտեզի դասապրոցեսին, որը ամբողջությամբ նվիրված էր Ամանորին։ Թիվ 2 մանկապարտեզում մեր փոքրիկների օգնությամբ, ծնողների օգնությամբ պատրաստել էինք փոքրիկ ցուցահանդես ձեռագործ աշխատանքների։ Մեր փոքրիկները պատրաստել էին ամանորյա թեմատիկայով ձեռագործ աշխատանքներ և ցուցադրեցին իրենց ավակ ընկերներին։ Ցուցահանդեսի վերջում բոլորին տրվեց պատվոգրեր։ Քանի որ մոտենում է ամանորը, այս տոնի թեմայի և ավանդույթների քննարկումը մանկապարտեզներում համարվում է կարևոր հարցերից մեկը։ Կրթության և գիտության նախարարության կողմից ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ համատեղ պատրաստած միջոցառումների ժողովածուներում մանրամասն քննարկվում է ամանորի թեման։ Այս թեման ընդգրկում է 2 շաբաթ։ Հավանաբար պետք է լինի առաջին կիսամյակի վերջին 2 շաբաթը։ Թեման ներառում է ոչ միայն ամանորյա նախապատրաստություններ, այլ նաև ծանոթություն այլ երկրների և մարդկանց ամանորյա ավանդույթներին։ Շտով մեր բոլորի դռները կթակին նոր 2024 թվականը։ Ամենուր տեսնում ենք տոնական զարդարանքներ, փայլուն լույսեր, զարդարված տոնածառեր։ Նինոց Մինդայի թիվ 2 մանկապարտեզում նույնպես մեծ ոգևորությամբ պատրաստվում ենք ամանորին։ Զարդարելու հարցում մեզ դաստիարակներից օգնում են փոքր խմբի սաները։ Այս հաճելի զբաղվածությունը նույնպես նախակրթարանի ակտիվություններից է, քանի որ օգտագործում ենք նկարչական նյութեր, հասարակ և գունավոր մատիտներ, յուղաներկեր և այլն։ Երեխաները մեծ հաճույքով մասնակցում են այս ակտիվություններից, ամեն ակտիվություն ունի իր կենտրոնը, այս կենտրոնը զարգացնում է երեխաների մոտորիկան և ունակությունը։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս գալիք նոր տարվա կապակցությամբ, ցանկանում եմ խաղաղություն և երջանկություն բոլորիս ընտանիքներում։ Նմանատիպ դասապրոցեսների նպատակն է, որ երեխաները հասկանան, որ կա այլ ապրելակերպ, այլ ավանդույթներ, տարբեր մարդիկ, տարբեր տոնակատարություններ։ Thank you.